Մասին հարց հիմնական զեկուցող էկոնոմիկայի նախարարի տեղակալ Նարեկ Տերյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծ ընդունմանը պայմանավորված էլեկտրոնական շարժիչով տրանսպորտային միջոցների ներմուծումը և օտարումը ավելացված արժեքի ցարկից ազատելու մասով գործող օրենսդրական նորմա երկարաձգելու անհրաժեշտությամբ առաջին ընթերցման մանրամասը քննարկեցինք, առաջին երկրորդ ընթերցում հանձնաժողովում քննարկեցինք նաև այդ նորմը երկարաձգելու ոչ թե մեկ տարով, այլ երկու տարով, հասանք համաձայնությամբ և այս նոր խմբագրությամբ նախագծով նախատեսվում է ևս երկու տարով երկարացնել մինչև 2026 թվականի հունվարի 1-ը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, առաջարկ է ներկայացրել միայն պատգամավոր Արսեն Թորոսյան և պարոն Թորոսյան, եթե դուք հարց ունեք, խնդրեմ, հարց չկա, հարակից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Դավիթ Արուշանյան, համեցեք։ Շնորհակալություն, նախագիծը քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն, խնդրում եմ կոնկրետացնել։ Շնորհակալություն, պարոն Արուշանյան, մտքերի փոխանակության համար գրանցում։ Արսեն Թորոսյան, համեցեք, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նորից ուզում եմ ես առիթը օգտագործել կոչ անելու, տարբեր հանգամանքներ հաշվի առնելով, ավտոմեքենա գնելու որոշում կայացնելիս չհապաղել և ընտրել էլեկտրական մեքենաները, ինչու։ Նրանք ոչ միայն հաստատի ունեն այս պահին արտոնություններ, որոնք որ մենք երկարաձգում ենք ևս երկու տարով և հույս ունենք պարոն Տերյանի ասած ԵԱՏՄ-ը որոշումն էլ մոտորերս գնի և Մաքսաթուրքի արտոնությունն էլ կունենանք, այլև նրանք տնտեսապես բազմապատիկ անգամ շահավետ են, ինչպես նաև պետք է նաև հաշվի առնենք այն էներգետիկ անվտանգության հարցը, որը նրանք լուծում են, որտեղ մենք ներկրում ենք էներգակիրները տարբեր երկրներից, բայց նաև արտադրում ենք բավական էժան էլեկտրաէներգիա, ատոմակայանով, ինչպես նաև վերականգնվող այլ մեթոդներով, ջրային ռեսուրսներով, արևային էներգիայով, և մենք ավելի անվտանգ և անկախ կլինենք, եթե հնարավորինս շատ մեքենաներ ունենանք էլեկտրական շարժիչներով, ոչ թե ներքին արևմտյան շարժիչներով, սա նաև մեր կառավարության գործընկերների համար պետք է հստակ ցուցիչ լինի, ջանքեր գործադրել այս ուղղությամբ, բացի այս արտոնություններից, նաև ուզում եմ հիշեցնել մեր գործընկերոջ երեկվա հորդորը, պարոն Սուքյասյանի, էլեկտրական մեքենաների անցնել հնարավոր բոլոր պետական ծառայողական մեքենաների դեպքում, ես կարծում եմ, որ մենք այս առումով շատ հապաղելու անհրաժեշտություն չենք էլ կարող ունենալ, քննարկում եղել է օրինակ այս վերաբերյալ պետական գույքի կառավարման կոմիտեի հետ, նրանք ասցին, որ էլի քննարկումներ են տեղի ունենում, բայց կարծում եմ, որ պետք է արագ կողմնորոշվել։ Եվ վերջինը տնտեսվարողներն էլ, օրինակ ինձ էլ, քանի որ քննարկումներին հետևում են, երեք խոս գնաց բեռնատարների, շին տեխնիկայի և ավտոբուսների վերաբերյալ, պարոն Տերյան, խնդրում եմ այդ մասով էլ արագ կողմնորոշվել, որովհետև թե շրջակա միջավայրի ազդեցության տեսանկյունից դրանք ավելի վտանգավոր են, և թե նաև կարող են այս մեր տնտեսական աճին խթանել, եթե մենք ունենանք նման տեսակի շատ ներկրվող մեքենաներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եզրափակիչ ելույթի կարիք, շնորհակալություն, հարցի քննարկումն ավարտվեց, քննարկում են կառավարության կողմից։